վազը կանաչություն է։ Ինչու է։ Չգիտեմ։ Բան են, կանաչի բանը, թվիկի հետ ուտեմ, տանեմ, որ կանաչի Ախ, ինքդ դուռում ա ուզում, Թամարա։ Բայց կանաչի մեր մոտ է խանութը, նայ, մենք Անգինում նայ, անգինը միշտ ունենում ա տարբեր կանաչիներ։ Հեսա կզանգեմ կհարցնեմ։ Այ քեզ ճաշակ։ Նորը դեր որտեղ է։ Հետե ոչ մեկ Ստեփանովան ճաշակ։ Լսեք ինչ ասա։ Ասում ա գումար ստեղված եղից, եթե Ստեփանավան ոչ մեկ չի աշխատում։ Չէ, Ստեփանավանում բացել որ գործ չկա։ Գործ լավ է կար երև, տես վրա կվերցնես։ Ես ստեղ կամ։ Հա, Բա կարող ուտեմ թե դեռ չի։ Դեռ չի։ Տես, տես, Թոմաս, բայց ինչ ա, տեսել որ տես որ գնա։ Տար մի հատ ցույց տուր։ Մամ, ես Մի հատ ցույց տուր, տես ինչ ա տեսել, վերցրել։ Ահա, վերցրել։ Մեսենջերը։ Ես մասն։ Ես այս կողմը կակայոկամ։ Հասկացի։ Չէ, օքոր։ Խորովածը շրջի ալը։ Մամա, եկուր կնշտեք։ Չէ, ես չեմ կարող երկել։ Արի իմ կողքը նստիր, Յաշա։ Տուր իրան։ Այն կողմից, այն կողմից գնա։ Всё, մամա, ճուկը շրջեցի։ Հետե մամ խորոված ճուկի։ Շրջեցի։ Հա, կգաս կտնես։ Էս ու պապին, էս էլ տապին։ Սրա սառույցը շատ է։ Ի, Չխմեք դուք, դա ձեզ չի կարելի։ Ձեզ ուրիշն ենք տա։ Ինձ հետ Էս Թամարային, էս ինձ, էս ա ձեր համար է, կբերեմ ինչքան կուզում։ Մի հետե մամ ճուկի, մամա։ Հա, Իմ հիմա չմանաս բաժակեր անես։ Բա, էս, բա, էս։ Էնը խորոված է, էլի ապես։ Ես ճիշտ Սպասի։ Հա, Ալեքս ջան, ճիշտ է, ապրին Բա ինչի բալը։ ինձ նոր բաժակ չհանեցիր, տվեցի Ալեքս ջան, քեզ դա պետք չի։ Ինձ էլ պետք կգա կոլան, լավ է, հա։ Գնա։ Էս ինչ ա էս կոլան, որ սենց պատերազմում է։ Կա բաժակ, գնա։ Вообще, փողոցի։ Շանը։ Այն ինչ ավեսով էլ եղել ա տենում ես։ Էս պետք է քնես դուրս գալիս է։ Դա հարմար բան է։ Ձուկ էլ ես անում։ Հա, ձուկ էլ ենք անում ու շատ հարմար է։ Շատ։ Ձուկը կտորներով ես անում։ Ընդհանուր էլ կտորով էլ։ Իրան պետք է լավ ձեթես, որ չկպնի։ Որ գիտես, մաքուր է, հենց իրեն։ Բարի լույս եմ ասում։ Դիր այդտեղ Բերեցի։ իմ ամենալավ ու բարի հետևորդներին, իմ ամենա-ամենասիրուն հետևորդներին։ Ոնց եք։ Ինչպես ա ձեր տրամադրությունը։ Իմը շատ լավ, շատ ընտիր, հավեսով։ Եկեք առավոտ բարի լույսով, այ ես քաղցր բուլկի հյուրասիրեմ ձեզ, մեր փռի համով բուլկին ա, թարմ, ընտիր, որակով, յուրահատուկ։ Հիմա ասելու եք էս որտեղից։ Էս ժամին ճիշտ ա, փուռը չի թխում, սա, չգիտեմ ինչի, միշտ թխում ա կեսօրից հետո, երկուսից հետո։ Երեկ համ զրուցեմ, համ կոֆե դնեմ։ Այսօր որոշել եմ սենց խառը գործերի մեջ չլինեմ, զբաղվեմ ինձանով։ Այսինքն մազերս ներկեմ, բայց ոչ թե տանը, ներկը ունեմ։ Ալեքս, լարի գնա բաղնիքի շկաֆը բացի տես տոպրակով մազերի ներկ կա։ Էդ էլ հարց ա ունեմ, թե չունեմ։ Կարող ա և չունեմ, գիտեք, չէ։ Հա, բաղնիքի շկաֆը բացի, այդտեղ տես տոպրակ կա, եթե կա, բեր տուր ինձ։ Հասկացեցի մի տեսակ, աչքից չունեմ, թե ունեմ, չեմ հիշում, է։ Հեչ չեմ հիշում, մեր մեջ ասած։ Է, որտեղից ես եկել հասել դու։ Հա, լավ է, դե։ Այս բացեմ։ Բաց, բաց, բացում եմ, ճիշտ է հիշում եմ։ Հեսա ժողովուրդ, այս ներկն եմ օգտագործում։ Արի էլի տար, էլի իրանց հետ ձեռնոց չի իլնում, դե ներկողը հարևանը հիսա։ Այդ մի ներկը երկու անգամ եմ օգտագործում, տեսեք, սենց կես Օքսին դրած ա։ Էլի հետ կա, բայց այսօր հավես չունեմ, ուզում եմ տանից դուրս գամ։ Չգիտեմ ինչի, ոնց որ մեկն ինձ ասի դուրս արի տանից։ Չեմ ուզում տանը մնամ ոչ մի րոպե անգամ։ Մազերս լվացած ա, լվանալուց մի օր ա անցել, երեկ եմ լվացել, բայց ինձ թվում ա չի խանգարի, տակերը նորմալ ա։ Այս արմատային մասերն ա համահանում, այն որ շուտ-շուտ սկսել ա պետք էլի։ Իմ բաբուբա հետևորդներ ջան։ Ոնց նկատեցիք ու մեր հետ մասնակից դառաք, խորովածանով եմ դառել, այս քանի օր ա խորովածը խորովածի հետևից, անընդմեջ խորոված եմ անում, դե ինչ անեմ, երեխեք են, հյուրեր են, ես էլ ոնց են ասում, ջգողություն անելը չեմ սիրում։ Ալեքս ջան, էս էլ արի տար տեղը դիր, այսքան դառավ, ով սիրում ա, հյուրասիրում եմ, ես իմ լավն ա, վատը չի։ Դու կոֆե ես ուզում, որտեղից ես բերել, դիր այնտեղ ապեր։ Վրակորքից դերու արի կոֆե։ Մի հատ ճանճ տանը, որը որ Հա, հա, ազիզ ջան, ես հանել եմ, բան որ Երեկ սիրելի հետ Էսա ասեմ ինչ ա կատարվել։ Ուրիշ գործեր էլ ունեմ, բայց սաղ թողալու եմ։ Գնամ զբաղվեմ ինձանով, ինձանից գոհ ուրեմն նկարահանում եմ։ Բայց ես զգամ, որ բան չի արել։ Ծապիս չի անում։ Այս սենց համով մոշ եմ առել անտառի։ Համն էլ չեմ տեսել, չեմ էլ դրել, որ սառի։ Ինչ համով ա։ Շատ համով է։ Կոֆես չթափեմ։ Օ, Պա, մի հատ նայեք էլի ոնց ա գալիս հավեսով։ Այս անդրդ է, վայ չէ, Ալեքսն էլ էր ուզել, Ալեքսին էլ դնենք։ Ուրեմն այսօր որոշեցի, որ մեզանով զբաղվեմ, Ալեքսի մազերը կտրենք, իմ մազերն էլ ներկեմ։ Ցանկեցի առաջինը, որ հասկանանք Ալեքսս գնա, մազ կտրելու թե ոչ, վարսահար դառնասով Վանաձորը։ Իրիկունը։ Դա իրիկունը, իրիկունը։ Կամ իրիկունը, կամ էլ էտա այս Սիլվա ջան ականջդ կանչի։ Սիլվա այս հյուրասիրած կոֆեն ա։ Ալեքս ջան, ես քեզ բան ասի, դու մոռացար, է, ապեր։ Հենց եկար կասա։ Հա, կոֆեն։ Անի, սրանք տար իրանց տեղը դի, այդ պոլիփետն էլ էդ է։ Կարող ա տանեմ գցեմ մետրոյի մեջ։ Չէ։ Այս դուխի է իրար, է, վրիտ։ Հա։ Հա։ Ասա ոտի։ Ապորի շորը մոտ։ Այդտեղ դռան մոտ դիր, ես կգամ տեղը կդնեմ։ Իրիկունը, ուրեմն, երեկ դե խորոված արեցինք։ Իմ սիրելի հետևորդներ ջան, զգացի, որ երեխեքը սիրում են կրակը։ Ինչ անեմ, ինչ չանեմ, որ երեխեքը տպավորված գնան։ Էս դի սումկից մոտ, մեռնեմ ջանի։ Շոտրեց պոշո։ Ապրես։ Բանա, ինչ անեմ, ինչ չանեմ։ Ասի բեր խորոված անենք։ Այս մյուս պորտմանս էլ քթի հանի դիր, հա, որ չմոռանամ։ Արի ստեղ։ Է։ Ստեղ արի, այդ բացի, առաջ արի։ Հա, էս։ Բացի այդ, թող այդ։ Քաշի դուռը բացի, դուռը բացի։ Всё։ Դիր ստեղ, ապրես։ Դե ես էլ ստում մինչև դու կոֆեն եմ։ Հա, Այ։ Այս, վայ, ես ճանճից ներվայնանում եմ, այ։ Մի խոսքով, այսօր էլ որոշել եմ, այս շորերս հագնեմ։ Այնքան եմ սիրում ես իրան, այս տաբատը ինքը գոտիով ա, տեսեք ինչքան երկար լավ հավես գոտի ա։ Իրան սենց թեք եմ կապելու։ Մի խոսքով կհասցնեմ, էս էլ ինքը հով, զով, հավեսով սիրուն շոր ա։ Սկսել եմ սպիտակը շատ-շատ սիրել, ընթացք կա, որ մի ուրիշ ձևի ես սիրում, Աստված ջան, ներվայնանում եմ ես այդ ճանճերից, իմ աստեղ։ Երկու հատ ճանճ հայտնվել ա մեր տանը։ Ես հենց գիտեի մեկն ա։ Ինչ մեկը, եթե ոչ երկուսը։ Իսկ մի հատ մոծակ չկա մեր տանը։ Ինչ մնաց երկու ճանճ, այնքան եմ ներվայնանում, չեմ սիրում։ Կոֆես եղբայրս կեղնի։ Ջուրը հենց եռա։ Սենյակի տունն է։ Մի խոսքով, երեկ լավ հավեսով վառեցինք կրակը, զգացի, որ պետք է անձրև գա։ Երեխեքն էլ տանը չէին, պապի հետ գնացել էին։ Ասի մինչև շարեմ, մինչև դες, մինչև դեն։ Էն էլ են ինչ ձևի անձրև եկավ, անբացատրելի, էտա տեսակ։ Բայց թե մարդու մտքը մտնի, էլի։ Էլի կարողացա կազմակերպեմ ու խորովածը ավարտին հասցնեմ։ Մենակ տենայեք այն պուճուր Յաշան, ոնց էր Հավեսի ինգած, ոնց են ասում, խորովածի շշերը պտտում։ Ես ինձ այնքան լավ զգացի, այնքան ոգևորված, որ երեխեքը երբ որ ստեից գնան, ասելու, պատմելու, հիշելու բան կունենան, հարցը այդ խորովածը չի, հարցը պրոցեսն ա, որ ոնց հասկանում եմ ցանկացած երեխա սիրում է։ Վայ մամա ջան։ Վայ մամա ջան։ Ներվերի բուն։ Բայց պետք է մոծակների փայտ չարես, մամ։ Որ սատկացնես էլի այդ մոծակներին։ Լավ ես ասում, բայց քաշի վրա քույրը ոնց որ թե էլ չկա։ Չէ, բաց թող, այս մեկը կա։ Լավ քաշի, մինչև հասկանանք, ոնց քշենք սրանց տնից։ Չես կա մոծակների տեղ առնես մի հատ քսես։ Հա, կարելի է մի հատ փչել։ Մի հատ պետք է փչես, որ վառվեն, էլի։ Ինչևիցե։ Ժողովուրդ ջան, հիմա էլ այսօր անելիք չունեմ, այս առաջի հարկս ա մաքրելու, բայց թե մի քիչ էլ են կողմ գնա, նոր կմաքրեմ, դրա համար որոշեցի, որ գնամ մազերս ներկեմ, մի քիչ սիրունանամ, ինքնավստահ զգամ, որովհետև սպիտակը, որ երևում ա, մի տեսակ ճնշվում ես էլի։ Առավոտ դեմքիս արևապաշտպան եմ քսել ու նկատում եմ, որ այդ խալերը բավականին կորել ա, բավականին հետաքրքիր բաներ։ Էն էլ ինչ կարգի։ Քունը տանում ա, Ալեքս։ Չէ, չէ։ Չէ։ Հիմա կոֆես խմեմ ու կհանդիպենք դրսում։ Ի դեպ մոռացա ասեմ, այսօր ամսի 12-ն ա, մեր քաղաքը մեծ շուքով նշում ա երիտասարդության տոնը, համերգ ա լինելու, դիսկոտեկ ա լինելու, դրսից հյուրեր են լինելու, Նարեկ Գևորգյան, ունելի լավ-լավ երգիչ երգչուհիներ։ Մի հատ խառն է, էլի։ Հա։ Բայց պետք է մոծակների համար դեղեր առնես, մամա։ Դե պետք է մոծակների համար դեղեր առնես, որ քսես, որ դրանք սատկեն, էլի։ Հա, բա։ Մի քիչ լավ խառնի։ Բուրգի հետ է մի հատ բուրգի մեր։ Եկեք մի բաժակ կոֆե խմենք, այնպես որ կոֆես խմեմ ու կհանդիպենք դրսում, գնամ տենամ հրապարակում ինչ կա, չկա, զարդարել են, բեմ ունեն, չունեն, ինձ թվում է, ինձ Ստեփան Շահումյանի տուն թանգարանի դեմն են անելու։ Այդ համերգը։ Դες Աստիճանների վերևը, երեկ խորովածի ժամանակ դե մաման էլ էր եկել, Ալեքսին ասում ա, «Եկուս համերգ չես գնալու», Ալեքսն ասում ա, հա, ասում ա, ես էլ եմ գալու, մի խոսքով, կգնանք հավես ժամանակ անցկացնենք, YouTube-ն ինչքան թույլ կտա, կնկարահանեմ, ինչքան էլ չէ, մեր հավեսով մեր ժամանակը կանցկացնենք, տեսնեմ որտեղ ենք հանդիպում։ Այսինքն ստենդ եք տանում, բարև ձեզ համերգի համար։ Երկուսին ազգային բակային խաղեր ենք խաղալու բոլորով, մշակույթի պալատի բակում շատ հավես է անցնելու, կգաք։ Հա, հա, կգանք։ Ինչ է, մամա։ Արի, Ալեքս ջան։ Խաղեր են խաղալու ասա, բայց դժվար հասցնենք, որովհետև ուզում եմ գնամ մազերս ներկեմ, կարող եմ մի կես ժամ ուշանանք։ Նայում եմ, որ ստենդը ստենդի հետևից տանում է։ Դրա համար հարցրեցի։ Ես հագել եմ այս սրանք, դռնել իմ այս սիրուն պայուսակը ու գնանք Ստելայի մոտ սիրունանալու։ Ինչ կասեք։ Երկու քուր, մեկը վարսահարդ է, մյուսը մատնահարդ է։ Տենամ թե տեղ ունեն։ Էս էլ սարքենք։ Թե չէ հետո կգամ մատնահարդ անեմ, ինչ անեմ։ Սպասի, Ալեքս, ստեղ վտանգավոր է շատ։ Արի շուտ գնա։ Շոգ ա այսօր։ Շոգ ա, շոգ ա։ Ուրեմն, սիրելի հետևորդներ ջան, փոշմանած հետ եմ գնամ, որովհետև վարսահարդարն ու մատնահարդարը տեղում չէին։ Հետ գնամ, մազերս գոնե ներկեմ, հարդարելն էլ երևի թե վաղը։ Մի առաջ գնամ խանութով, Ալեքսին մի հատ թևատակի անտիպերսպիրանտ եմ ուզում առաջ գնամ, որ ամեն ինչ ճիշտ լինի, որ ճիշտն ասեմ նեղվեց, որ տրամադրված խոսքի օրինակ դիս ես գալի, որ սիրունանաս, պուպուշանաս, այն էլ չի ստացվում։ Բան։ Որ չկա։ Գնանք։ Ստե մեր քաղաքում ասի մտնեմ Ալեքսին պայուսակ ձեռի հետ նայեմ։ Չէ, ոնց էր։ Տանձը ինչքան ա նոր։ Տանձը 800 դրամ ա, այրումի տանձն ա քաղցր վիճակ ա։ Տանձորն ու դամբուլը 300 դրամ ա։ Էս 300 ա։ 400 դրամ է։ Այս սա, 400 է։ Շեֆ, բարև, շեֆ։ Էն ով ա։ Դե Ստամբուլ կտաս, Նորո ջան։ Հա, 200 ա պամիդորները, անվան։ Դե մի 5 կիլո լցրեք։ Սիրելի հետևորդներ ջան, եկանք տուն հասանք։ Այն որ ասում ա փող ու փոշման, բերում ես, Ալեքս ջան։ Եկել ենք ու ձեռի հետ էլ ճամփին առևտուր եմ արել։ Այս տարի ամբողջ բաներից հետ եմ ընկել։ Ահա։ Այս մի քիչ հա բանի, որ փչում ես աշխարհի փող ես տալի։ Ուրեմն մտա Ալեքսի համար թևատակի անտիպերսպիրանտ առնելու ու սիրելի հետևորդներ ջան, երբ մտնում էի, առնեմ, չառնեմ, որովհետև պատրաստկովի возрастն ա իրանց ու ամեն բան չի էլի ճիշտ, որ օգտագործենք, չօգտագործելն էլ ա սխալ, բնական միջոցներ կա, սոդա, մոդա, տենց բաներ, բայց թե ես իմ չգիտեմ։ Երեխան էլ ասում ա, մամա, ես ուզում եմ փչովի բան ունենամ, Ու մտա խանութ, լավ էր, խանութի տիրուհին տեղը մեր, առաջարկեց էս, արժեքն էլ 770 դրամ, տենց թանկ էլ չի սա։ Իսկ այս սրանք ես միշտ Երևանից եմ առել ու այն որ ոնց են ասում, շատ-շատ գոհ եմ։ Դրա համար հենց տես աստեղ, սրա տարբեր ժամերը կա, ես այն որ ճիշտը իմ համար սա է։ 1000 կարծեմ 200 է, թե 100։ Էսա կասի, խաբար բզիկ է։ 1100, էսա։ Էս գնեցինք, լավ արեցինք, սա շատ, շատ, շատ պետք է։ Ստեյց են կողմ։ Ինչ եմ գնել, դեռ գնալուց, այն որ ասում եմ, աչկադրելով գնում ես, իսկականից այդ տարբեր։ Ալեքս ջան, ներկս բեր գնա նոնա տոտային ասա, մաման տանն արի։ Հարևանների այդ թավը։ Ներկս բեր ստեղ, բալես, էն ամանն էլ հետը, հետո գնա նոնա տոտային ասա, մամաս ասма որ խնդրեմ կգաս։ Այդտեղ նայի կտենաս։ Էս լոբին եմ առել, կիլոն 500 գրամ։ Էս դա քիչ է, էս ինչա որ 5 կիլո է, լավ տենում եմ, ես ինչքան շատ եմ օգտագործում։ Ստեղ էլ խառը խնձորի միքս, էդ էլ էդ, բայց քանի այս սոկերը չի փչացել, իմ լավ ու բարի հետևորդներ ջան, այդ մի շիշը դրել եմ, հա ջան, հա, ասա մամաս, ասма ես արդեն տանն եմ, թե հարմար է արի։ Չփչացնենք, էլի, սիրելի հետևորդներ ջան, ստե ունեմ արդեն սառը, օպա, երեկ մամային առաջարկեցի, չուզեց։ Տեսօք են, որ շատ քիչ եմ արել, որ մրգի համը գա։ Վախ, շոկի հետ ընտիր։ Թողամ։ Կարող է Ալեքսս էլ ուզի։ Էս էլ անմիջապես։ Այ։ Լավ ա, չէ՞։ Մեկ շշով։ Ակուրատնի։ Սենց լցնել։ Այս է գնամ սառի։ Ու հավեսով ու համով կխմենք։ Երեկ երեխեքն էլ լավ խմեցին։ Համել այս գրաֆին իր չափը իմանամ։ Ինչքան է։ Լիտրու կես։ Ընտիր։ Ճիշտը շիշը չկեղտոտվեց, բայց լավ լողացնենք։ Շատ լավ է։ Օպա։ Ահա, էս էլ էս։ Ասիր, բալա։ Այս հա կգամ։ Էս հա կգա։ Շատ ուրախ եմ, որ կգա։ Քանի որ վարսահարդար, մատնահարդար ոչ մեկ տեղում չէր, ով ասի է տա այդ ուրիշ է բնավորությունս ինքան վատն է։ Շատ դժվար եմ համակերպվում ուրիշի հետ, անընդհատ մտավախություն էի ունենալու, կլինի, չի լինի, ոնց կլինի, ինչ կլինի, վերնահագուստս փոխեմ։ Ահա, սա էլ իմ ներկի հագուստը։ Սրանք մի հատ տեղը դնեմ, սիրելի հետևորդներ ջան։ Օպա։ Ու արդեն իսկ անցնեմ ներկը բացելը։ Ինչ էլ բացեմ, խառնեմ, հարևանս կգա։ Այս էլ դնեմ։ Հետո լոգի պիտի մաքրեմ։ Այնքան շոգ է, այնքան շոգ, անբացատրելի։ Այս տարածքը, որ մի հատ մաքրում եմ, ընտիր ա, իսկ երեկվա կերուխումից հետո դե ճիշտ է իրիկունն ա, չէ՞, որ մոտ մաքրել, սիրուն, այնա երեկ արել եմ, այսօր էլ ասեցի, կզբաղվեմ ինձանով։ Այս էլ ստեղ, սենց։ Այ Ալեքս, արի դե զադորդ վեր կալ, որ իմանաս դա քոնն ա։ Արի կասեմ ապերու։ Այ մամա ջան։ Արի, էս քունն ա, էս վեր կալ, հլա էս ճոնջին։ Ներվերս վրա ոնց հասնում։ Ամեն առավոտ պետք ա ես կասեմ ինչ կանես ու օգտագործես, լավ։ Տար վերև քո սենյակը։ Քո էլ ասում եմ, բախտի։ Հա, կփակես, որ ճանճերը չընկնեն տուն։ Ալեքս ջան, էս մի հատն էլ տար, ցավդ տանի մաման։ Էս էլ տար էլի ախպերություն։ Բերում եմ, հոգնել ենք, շատ ենք մանեկել։ Շատ, շատ, առ։ Օֆ, էս ինչ լավ հով էր։ Ախ, մեր Ստեփանավանի էս եմ սիրում, որ հով, զով, ընտիր։ Հա՞։ Փակ չի, բացի։ Փագա, փագել եմ։ Լավ, բացի այդ դուռը։ Ա։ Տանը դնեմ իմ սենյակ, չէ՞։ Հա։ Մի անցանք բանի ներկը բացել են։ Էս ա գալու ա դրես խոսը։ Ասում ա նենց է բացում ես, իբր դու ես սկսի։ Բայց դե գոնե մի բան անեմ էլի, ինչ կասեք։ Բա, ուզում եմ հասկանամ, կես ա սա թե ոչ։ Հեսա կհասկանանք։ Մի հատ բաղնիքի թե որ սաներս բերես, իմ ամենալավ տղեն կլես։ Բաղնիքից սաներս բեր։ Точно կիսել եմ, է։ Այ դա է հետաքրքիր։ Արմատներիս եմ քսելու, որովհետև 10 օր հետո նորից նույն պատմությունն է, ժողովուրդ։ 10 օր։ Ապրի Ալեքսը։ Հələ ասեք տենամ, դուք էլ եք սենց անում։ Այ սենց։ Որ վստահ իմանում ենք մեջին։ Ոչ մի կապլի չկա։ Աչկա չափ եմ է ասել։ Գնացինք ներկել։ Սիրելի հետևորդներ ջան, ուրեմն մազերս ներկեցի։ Ասի մուս սկսեմ։ Մուսը դե խուճուճացնում է, լավնացնում է։ Ոնց ասել եմ, ինձ էլ խուճուճ սազում է, սիրում եմ։ Էս վերջի պահին ես փոշմանեցի։ Ուզում էի դուրս գամ, որ գնանք համերգ, նախ սելավ ա գալիս, թե ոնց պիտի ընթանա, չգիտեմ, բայց էս խուճուճներին հավաքել ա պետք է։ Լսում եք անձրևի ձենը, էս ինչ ա անում։ Պետք ա դուրս գայինք, Թամարայի հետ պայմանավորվել ենք, գնանք երեխեքին էլ վերցնեինք ու գնայինք համերգ։ Բայց մինչև հիմի, րոպե խնդրում եմ գնաս, սաներս բերես, մինչև հիմի սելավն ավելի ա ուժեղանում, այ քեզ համերգ, այ քեզ կուլտուրայի դռանը խաղեր։ Էռնակ, եկեք գնանք տենանք, էս ինչ կարգի սելավ ա գալիս։ Կարևորը մազարմատներս լավ հավեսով ներկվել ա։ Ապրի իմ լավ հարևանը։ Մի հատ տենայինք։ Լանդե։ Տենում եք, ես ինչ անում։ Էլ ինչ համերգ։ Էլ ինչ համերգ։ Սաղ պլանները ձախողվեց։ Ապերա, Չէ, չէ։ տալիս ես, դուր ինձ, հա, բալես։ Ոնց անում դες անպայման ինձ կկոչես։ Նայեք, խոսքի սիրուն ա շատ։ Էս այնքը, որ մի քիչ էլ ավելի չորանա, էն մազը էս ռեզինն է կտած, որ խնդրում եմ, ավելի սիրուն ա առնելու։ Բայց եկեք, քանի լավ չի չորացել։ Մազի դες դնացել։ Այդտեղ դրավ չէր։ Եկեք, քանի լավ չի չորացել։ Դե ես իրան ավելի լավ բուսեմ։ Եկուց վարսահարդերս իրա արի տեսեք արդեն դժարա։ Իրա ձեռը կկպցնի, կֆենի սիրուն, ու ես ինձ լավ կզգամ։ Սիրելի հետևորդներ ջան։ Այ սենց։ Ես կրկին անգամ համոզվում եմ, որ այս մուսը ինձ պետք չի։ Այս մասը ինձ արդեն սկսել է չորանալը։ Հա, պետք ա որ, ահա, սիրելի հետևորդներ ջան, ամեն ձևի փորձելուց հետո տեսա չի իլնում, պոչ արեցի, հետո սենց հուս արեցի։ Հա, դիր իրա տեղը դաս ջան։ Ու սելավը չի կտրում։ Դե որ չի կտրում, հոպարապ մնալու չեմ։ Լիքը գործ ունեմ։ Այն որ ասում ա, ինչքան ուզես գործ ա։ Մոշն առել եմ, կարելի ասել, չանա։ Եթե տերուկը իրական չլա, դրա համար թափանցիկը շատ սիրում եմ։ Մոշն էլ հանեմ ու գնամ դբա Անահիտի խոհանոց, դբա լավը, կես կատակով, կես լրջով։ Հետաքրքիրը նա է, որ լոբու պահպանման ձևն էլ էին հարցրել։ Միանգամից նկարեմ հույս ունենալով, որ էսա արև կլի։ Գնացինք։ Այսօր կտրվեց։ Ահա, հետևորդներ ջան, այս անգամ ես պարապ-սարապ չեմ մնացել, մի քիչ նկարահանում եմ արել, անձրևն էլ ոնց որ թե կտրվել է։ Հա, ասի ջան։ Всё. Փագի։ Բասանոշկը սկսալ։ Հանիր բասանոշկեքդ, հանի պետք չի։ Հանել։ Էդ ես հագել, էդ ճիշտ ես արել, էլի Ալեքս Դե ջան։ դա էլ մարդու մեջ։ Ապրես, լավ ես արել։ Ես կսպասեմ, ինձ էլ այդա։ Սումկա ես վերցնեմ։ Հա։ Վերցնում ես սումկը։ Հա։ Դե վերցնի։ Չեմ գար, ես գնամ։ Եթե դու վերցնում ես, աչքիս ես չվերցնեմ։ Հավես չկա, բայց առանց սումկա էլ ճիշտ չի։ Այս ընթացքը մեր հետևորդներից Գայանեն էր զանգել։ Ուզում եմ գամ ձեր մոտ, էս կողմ են կողմ, ես չեմ խոսացել, Ալեքսի հետ էր խոսում իմ հեռախոսով։ Ինչևիցե, ուզում եք, եկեք, համեցեք, ինչ ասեմ, այ ձեր ցավը տանը։ Ասում է, մարդու մտքում տեղը լի, կճուճում էլ եղ կլի։ Ինձ էլ է շատ հետաքրքիր է ցամերկը։ Հետաքրքիր է, կանձս։ Հա, չեմ Էսա սրանք տեղավոր են, ախպերից։ Այ բան ասեմ չտայ։ Չեն կարա քեզ, ով կարա քեզ տենց բան ասի, Ալեքս։ Դու քո հեռախոսը, դու սովոր քո իրավունքները պաշտպանես, տղա։ Դե Որ ասեն չի կարելի, ասա ես իմ հեռախոսից եմ օգտվում, քոնից չեմ օգտվում։ Այս տարբի տեղը մեռնեմ բանը։ Ես սենց հետո։ Կամաց սխալներս ուղղում եմ, գիտեք, չէ, ժողովուրդ ջան։ Այն որ միշտ իրան ասել եմ, չի կարելիների ենթարկվի, էս արա, էն արա, շատ սխալ եմ արել, շատ, չափից շատ։ Ինքը այն տարիքում ա, որ մի հատ կոտրվեց, всё, գնաց։ Տենց էլ կմնա։ Իսկ ես դա չեմ ուզում։ Չեմ ուզում։ Պտուղները քաղեցինք դպրոցում, էլի, կուշտ կերանք, կշտացանք։ Չեմ ուզում։ Այս ատեն ամես տարի ինչ ալնա։ Նենց հետաքրքիր թեմայով եմ ձեր հետ կիսվելու։ Վայ, վայ, վայ։ Գնացինք, քանի անձրևը կտրվել է։ Ահա, սիրելի հետևորդներ ջան, գնա։ Անձրևից հետո այսենց էլ ավելի մաքրվեց մեր քաղաքի օդը, բնությունը թարմացավ, այսենց խոտերն անուշ երանգ ստացան կանաչի։ Շատրվանները կան։ Կամաց, կամաց։ Վիտալին են, չի։ Ո՞վ։ Նկարել եմ հերիքը։ Ահա։ Առաջ գնանք։ Ուզում եմ հասկանամ։ Հա։ Կարանք նենց գնանք, պտտվենք, գնանք փոքորանց, Ալեքս։ Գնանք, էս ինչ կա, չկա։ Ատկուտ են վաճառում, համ են վաճառում։ Էլ ինչ են վաճառում։ Հեսա գնանք, հեսա, սրանց նախապատրաստությունները։ Ահա, այնտեղ էլ բեմ են սարքում հավեսով։ Ոնց որ հայ։ Չէ, կեսալությանը։ Զոնտը ծառի տա, չէ՞։ Հա, այն էլ ատիկուտի։ Հա։ Բայց ես զարմացա, կարող ավարտել եմ անցնել։ Այնտեղ փուչիկներ, փուչիկների համար։ Քեզ այդ պետք չի, Ազիզ ջան։ Չէ, սրտիկ տենց կանգնել է։ Այն որ դնում ես բերանից մեջ։ Ահա։ անգամ էլ 7 անգամ։ Հերիք մեզ նկար, որ վատ չասեմ նկար։ Չեն ասի Ալեքսը։ Ես իմ հեռախոսը։ Ստե այսենց բեմ ա։ Ճիշտ էլ պատկերացնում եմ։ Այստեղ ելնել։ Ոնց որ ցայտների Չէ, 7-ին։ Հա, 7-ին են Հա։ Զարմացած։ Ավես, սիրուն։ Այսենց։ Սարքեն։ Մենք ուր գնանք։ Գնանք հոգորանց, Ալեքս։ Ես մինչև էդ կսկսվի համերգը, էլի։ Ահա։ Ես դե գնանք հոգորանց, հետո կգնանք համերգի, էլի։ Որ մոռանում ես ավտոների մասին դու, այ։ Հետո ասում ես մամա ինձ մենակ թող ես տեղ գնամ։ Դու միշտ մոռանում ես ավտոների մասին։ Բայց երբ է սկսվելու այդ համերգը։ Ժամը 7-ին։ Հետո ժամը 7-ին սկսվի կամ նայեմ։ Պտտվի ցեխերը, մեկ ընկնի, նենց գնա, Ալեքս։ Նենց։ Պտտվեք։ Ցեխերը չմտնեք։ Մամա ջան, մարդ վախնում է։ Երեմը վայրկյանական թռա։ Տեսնեք, եք, Ալեքս։ Շարժվի, Ալեքս։ Արի, Երեմ ջան։ Շատ անեն կոչը։ Չէ, չէ։ Դիվանը վրա։ Դե ոնց հասկանում է, փորձարկում է բարձրախոսը։ Այս եղանակն է մեր